2015 թվականի վերջին անգամ ձեզ ասում եմ բարի լույս եւ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, այսօր դեկտեմբերի 28-ն է 2015 թվականի եւ ինչպես տեսնում եք, նախատոնական տրամադրություն է տիրում բաց սենյակում եւ մեծ սիրով եւ բարձր տրամադրությամբ ձեզ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս, արգելի հեռուստադիտողներ, ես էլ եմ միանում իմ գործընկերու այս տոնական, այսպես մաղթանքներին, ասում եմ, որ շնորհակալություն ընտրության համար, որ օրը սկսել եք բացենյակի հետ, եւ մենք էլ ասում ենք, որ ինչքան էլ որ գործ եք անում, արգելի բարեկամներ, բայց այսպես կարելի է, այսպես խոհանոցում մի փոքր այսպես հեռուստադիտություններ են, չէ՞ լինում, հատկապես տանային տնտեսությունները սիրում են։ Միացրեք, լսեք մեզ, որովհետեւ մենք միայն բանին ենք մաղթելու ձեզ եւ ասելու ենք, եւս մեկ անգամ թող որ գալի կամ անորը լինի շնորհավոր։ Եւ այսպես գնանք թե նաեւ այս օրը ինչ հետաքրքիր։ Այո, դեկտեմբերի 28 8-ը կինեմատոգրաֆիայի միջազգային օրն է։ Կինո, կինոմատոգրաֆիա հունարենից թարգմանած նշանակում է շարժում գրաֆիկա։ 1895 թվականի դեկտեմբերի 28-ին Փարիզում տեղի ունեցավ Լյումեր եղբայրների առաջին կինոսեանսը։ Այդ օրը ցուցադրվեց աշխարհում առաջին կարճամետրաժ ֆիլմը «Գնացքի ժամանումը» Լասոտա Կայարան։ Դա առաջին ֆիլմն էր, որը ցուցադրվեց հանրությանը փողի դիմաց։ Ֆիլմի ցուցադրումը իսկական խոճապ առաջացրեց հանդիսատեսի արջև, քանի որ նրանց թվ, երբ որ գնացքը գալիս էր, տվյալ մարդկանց թվաց, որ գնացքը իրենց վրա է գալիս եւ խոճապահար դուրս էին գալիս տվյալ սրահից։ Հենց այդ օրն էլ, սիրելի հեռուստադիտողներ, համարվում է կինոյի ծննդյան օրը, դեկտեմբերի 28-ը, չենք մոռանում եւ շնորհակալություն ենք հայտնում Լյումեր եղբայրներին, որ մեզ են նվիրել այդպիսի հիասքանչ կինեմատոգրաֆիա մասնագիտությունը։ Այո, առիթից օգտվելով, հարգելի բարեկամներ, շնորհավոր ենք բոլոր նրանց, ովքեր կապ ունեն կինոմատոգրաֆիայի հետ, կինոմաններ են կամ կինոյի ստեղծողներ են, ռեժիսորներ են, հարգելի բարեկամներ, նրանց շնորհավոր ենք այս ստեղծագործական տոնի հետ կապված։ Իսկ հիմա մի քիչ անցում կատարենք նաև հայկական իրականության մեջ, ոնց եղավ կինոմատոգրաֆիա այսպես մուտքը կինոյի ընդհանրապես, եւ այսպես ասենք հայկական կինոյի սկզբնավորումը նշանավորվել է Խորթային Հայաստանում, քանի որ այդ ժամանակ դեռ Խորթային միություններ 1924 թվականին, եւ վավերագրական այսպես համր կինոյի սկիզբը եղել է Համոբեկ Նազարյանի «Նամուս» գեղարվեստական ֆիլմով, այսպես այդ ամեն ինչը եղել, եւ հետո արդեն հայկական կինոյում նկարվել են շատ հետաքրքիր ֆիլմեր, նրանցից են «Զարե», «Շոր եւ Շորշորը», «Գիկոսը», «Գիկորը» եւ այլ կինոներ, իսկ առաջին հնչյունային կինոն դա եղել է «Պեպոն» 1935 թվականին, որից հետո էլ արդեն նորից եղել են ավագույն այսպես նմուշներից, ովքեր կապված են հայկական կինոմատոգրաֆիայի հետ, ապա լավ կհիշեն, եւ ինձ թվում է նաեւ հիմա կարող են արդեն ռեստավրացիայի տարբերակով դիտել Սևանիձը կնորսները, Լեռնային արշավ, Քաշնազար եւ այլ կինոներ։ Ահա սայանք էլ այն հայկական կինոներն են, որոնք այսպես սնախյուրն են եղել հենց հայկական կինոմատոգրաֆիայում։ Թաթուլ, սակայն մենք մոռացել ենք մի հիասքանչ ֆիլմի մասին։ Խոսել ֆիլմերի կինեմատոգրաֆիայի մասին եւ չխոսել չսպասված ֆիլմի մասին, դա կլիներ մեծ բացթողում մեր կողմից։ Դեկտեմբերի 31-ին Ֆորտունա Մարզայինի եթերում հետեւում ենք, որպեսզի դիտենք չսպասված ամանորյա ֆիլմը։ Ձեզ սպասում է շատ հետաքրքիր Չսպասված հյուրը, այո, ձեզ սպասվում է հաստատ շատ հաճելի ժամանց, քանի որ շատ հետաքրքիր ֆիլմ է, կդիտեք եւ ինքներդ կհամոզվեք։ Իսկ այժմ դիտում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետեւ վերադառնում տաղավար։ Հարգելի հեռուստատողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Շատ բան չեք կորցրել, պարզապես ասում ենք, որ հունվարի 28-ը նաև նշվում է կինոմատոգրաֆիայի օրը։ Եվ այսպես անցում կատարենք եւ տեսնենք հիմա ինչ ենք ներկայացնում։ Այո, մեր երկրորդ մասում, սիրելի բարեկամներ, 2016 թվականի ամանորյա ձևավորման նորաձև միտումները։ Տոների նախաշեմին շատ հաճելի զբաղմունք է, երբ մենք ամենքս յուրաքանչյուրը սպորտում ենք զարդարել մեր բնակարանները, եւ ըստ ճաշակի այդ զարդարումը տեղի ունենում։ Այժմ ձեզ կներկայացնենք մի քանի տարբերակներ, եւ դուք ինքներդ կընտրեք այն լավագույնը, որը որ ձեզ ավելի հաճելի է։ Եվ այսպես առաջինը՝ Ձմեռային անտառ։ Ձմեռային անտառի թեման տարեստարի զարգանում է, բայց այն չի կարող հանդես գալ առանց եղևնուճյուղերի, փաթիլների եւ աստղերի։ Կանաչի, շագանակագույնի եւ սպիտակի համադրումը հեքիաթի տպավորություն է ստեղծում։ Եվ առաջարկում են նաև հարգելի բարեկամներ, այս տարվա համար դիզայներներն առաջարկում են, որպեսզի նաև լինի թեմատիկ։ Բոլորս էլ գիտենք, որ նոր տարին դե թեմատիկ ասում ենք, բարձե որ ձմեռ, պապ, ձյունանուշ կամ այսպիսի երևույթներ, բայց կա նաև հետաքրքիր ինչ-որ թեմաներ, օրինակ թող լինի նորից այդ ձմեռ, պապ, ձյունանուշը, բայց օրինակ թող լինի դրախտային ջունգլիների ամառային ինչ-որ ծաղիկների կամ ծովափնյա թեմատիկաներով, որոնք էլ կարելի ավելի գեղեցիկ կդարձնեն եւ յուրօրինակ կլինեն այս տարի։ Այո, իսկ երրորդ հորիզոնականում ինչ-որ առաջարկում են
մեր դիզայներները ազնվագույն մետաղներ։ Դիզայնում մետաղների ակտիվ օգտագործումը սահուն կերպով անցել է 2015 թվականի այդ ընթացքում։ Ոսկին ուղեկցում է այս տարին, սակայն ուղեկցել է երկար տարիներ, սակայն այս տարի իր տեղը զիջում է ավելի շատ պղնձի, լատունի եւ բրոնզի երանգներով։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, ավելի նորարարական է, որպեսզի օգտագործեք ոչ թե ոսկով զարդարանքներ, այլ ինչպես նշեցի, պղինձ, լատուն եւ բրոնզ։ Եվ ժամանակակից մինիմալիզմ, այսպես ասվածը, սև եւ սպիտակ է, այսպես մեր սիրած գույները, որոնք դասական են եւ միշտ ավերջ կլինեն, ինձ թվում է, զարդարանքի համար սրանք ավելի շատ դուր կգան բոլոր այն մարդկանց, ովքեր սիրում են մինիմալիստական գույները, թե կլինեն դրանք կանաչ թե կապույտ, հարգելի բարեկամներ, պետք է դրանք գերակշռեն ավելի քիչ եւ լինեն մինիմալիստական, ինչպես սիրում են մինիմալիստները։ Ինձ թվում է դրանք ավելի լավ կհասկանան։ Այո, եւ աչքի համար շատ ավելի հաճելի է, չէ՞, այդ մինիմալիստական գույները։ Դե նայած թե ով ինչ է նախընտրում, օրինակ եթե ես սիրում եմ ավելի շատ գունեղ, վառվռուն բաներ, ինձ թվում է ինձ մինիմալիստությունը այդքան էլ չի հետաքրքրի, բայց նրանք ովքեր սիրում են, ասենք որ դուք կարող եք հենց այս տարում արդեն օգտագործել հենց այդ մինիմալիստական գույները ձեր տոնական օրը զարդարելու կամ ձեր տունը զարդարելու համար։ Ահա, 5-րդ հորիզոնականում, սիրելի բարեկամներ, կենթանիներ եւ թռչուններ, բոլորս էլ գիտենք, տեղյակ ենք, որ ամանորիա ձևավորման ամենատարածված կենթանին եղջերուն է։ Այս տարի դիզայներները առաջարկում են օգտագործել ոչ միայն տեքստիլային կամ լուսանկարների տեսքով, այլ փայտե արձանիկներ։ Նրանք կարող են ընկերակցել արջը, սկյուրը, բուն եւ պինգվինը։ Ինձ թվում է նաեւ կապիկը, չէ՞, որ այս տարի կապիկի տարի է։ Այո։ Եվ կա նաև լույսերի այսպես մոգությունը, չէ՞, որ լույսերի համար, լույսերի միջոցով ստեղծվում են ինչ-որ աֆեկտիվ այսպես վիճակներ, որ դու ընկնում ես իլյուզիայի մեջ եւ չես մտածում, թե դա ինչ է, եւ ոչ մի անգամ դա չի բացառվել, պարզապես այս անգամ ավելի 60-ականներից սկսած արդեն օգտագործում ենք նեոնային լույսերը, որոնք էլ ավելի գեղեցիկ եւ երկար այսպես ժամկետ են ունենում, որպեսզի դու կարողանաք օգտագործել, շուտ չեն փչանում, կարող ես նորից օգտագործել, բայց ավելի շատ կարելի է գերակշռել այս անգամ կարելի է գերակցել նաև լամպերը, 70-ականների, 60-ականների այսպես լամպերը, որոնք ունեն հետաքրքիր ջահերի տեսք, բայց իհարկե նրանց ներսում նորից վառվում են այդ նեոնային լույսերը։ Այո, վայելչություն եւ շուկեղություն սիրող հեռուստադիտողներին էլ դիզայներները ասում են, որ այո, կարող եք այս տարի եւս օգտագործել վայելչություն եւ շուկեղություն պարունակող ձևավորում, եւ այս սեզոնին վայելչությունն ու շուկեղությունը իրենց արտահայտումն էլ գտել են մուգ գույների մեջ։ Այսինքն եւ սպիտակ սևի համադրությունը դասական ոճ է, ինչպես նաև դրան կարող ենք համադրել մուգ գույնի ձևավորումները, որը նույնպես նորաձև է այս տարի։ Եթե դուք տանը ունեք ավելացրած հուլունքներ, փետուրներ, ինչ որ զարդուբիլի մինի բաներ, հարգելի բարեկամներ, մի մոռացեք, որ դրանք պետք չէ թափել, դրանք պետք է նաև օգտագործել մեր դիզայներական աշխատանքների համար, որովհետև բոլոր այն երևույթները, բոլոր այն դեկորացիաները, որոնք դուք տեսնում եք, կամ զարդարանքները, որ դուք տեսնում եք, դրանք պատրաստված են հենց այդ նույն մանրուքներից։ Օգտագործեք եւ եղեք կրեատիվ, որպեսզի մտածեք, թե այդ մանրուքները ինչի կարելի է վերածել եւ ձեր տունը զարդարել հենց այդ մանր մուներ զարդուզի բիլ։ Ահա, եւ բնական է, որ ավելի օրիգինալ կստացվի ամեն ինչ, ոչ մի տեղ չի կրկնվի եւ ինձ թվում է հաճելի։ Իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, դիտում ենք վարսահարդարական տեսահոլովակ, տեսնենք, թե մեզ ինչ են առաջարկում։ Միգուցե ամանորյա սանրվածքներ լինեն այնտեղ։2016 թվականի ամանորյա սեղանի ձևավորման լավագույն գաղափարներից շարք կառաջարկենք այժմ ձեզ, եւ սեղանը պետք է ուշադրություն դարձնենք տոնական սեղանի ձևավորմանը, քանի որ հենց նրա շուրջ է կատարվում այդ ամեն ինչը, սիրելի բարեկամներ, եւ պետք է հաճելի լինի եւ մեր աչքերը տեսնեն այդ գեղեցկությունը, որպեսզի մենք լցվենք դրական լիցքերով, դրական էներգիայով, տարին դիմավորենք լավ, պոզիտիվ տրամադրությամբ, որ ամբողջ տարին այդպես գեղեցիկ էլ շարունակվի։ Եվ դրա համար, հարգելի բարեկամներ, մենք պետք է նախքան այսպես տոնական սեղան այսպես պատրաստել, բուդը վերել դնել, տոլման վերել դնել կամ սպասքը դնել, պարզապես պետք է նաև ուշադրություն դարձնել այդ սփրոցին, չէ՞, սփրոցասվածին, որը մենք դնում ենք սեղանի վրա, պետք է հաճելի լինի նրա գույնը։ Այո, եւ խորհուրդ են տալիս, որ օգտագործեն կարմիր, կանաչ, կապույտ, երկնագույն, սպիտակ, ոսկեգույն, արծաթագույն այդ գույները, եւ հատկապես կարմիրը, քանի որ հրե կապիկի տարին է եւ կարմիր գույնի բոլոր երանգները այս տարի համարվում են նորարարական։
իդեալական կլինի հարգելի բարեկամներ նաև այն փոքրիկ այսպես զարդերը, դա կլինեն մոմեր, կլինեն ինչ-որ տոնական գնդիկներ կամ չգիտեմ ինչեր, հարգելի բարեկամներ, որոնք կլինեն շատ փոքր եւ շատ մեծ տեղ չեն գրավի ձեր սեղանի համար, կլինեն շատ օրիգինալ եւ հաճելի կլինի սեղանին տեսնելու համար։ Թաթուլ, եւ ոչ մի դեպքում չենք մոռանում Եղևնու եւ Սոճու ճյուղերի մասին, դրանց բույրը կլրացնի տոնի մթնոլորտը, հաճելի բույրը սիրելի հեռուստադիտողներ կլրացնի մեր տան այդ բարձր տրամադրությունը եւ մենք ավելի ոգևորված կդիմավորենք 2016 թվականը։ Իսկ այժմ տեսնում ենք, թե ինչ տեսանյութ է պատրաստել մեզ համար մեր գործընկերուհի Անին։ Գնացինք։ Ողջույն։ Ամանորն ինչ խոսք, նախ եւ առաջ ընտանեկան ջերմտոն է, բայց գնալով ավելի ու ավելի շատ ենք այն նշում գործընկերների հետ, կորպորատիվների շրջանակներում։ Եվ նույնիսկ հարց է առաջանում, թե ինչ կրել այդ ամանորյա կորպորատիվներին։ Դրա համար նախ եւ առաջ պետք է պարզենք, թե որտեղ ենք նշում կորպորատիվը՝ ռեստորանում, քաղաքից դուրս, թե ուղակի գրասենյակում։ Դա շատ կարևոր է վարին համապատասխան հագուստ ընտրելու համար։ Եվ այսպես, եթե ձեր խնջույքը անցնելու է ռեստորանում, կորպորատիվում, որտեղ հավաքվելու են ձեր գործընկերները եւ ղեկավարները նույնպես, ապա ճիշտ կլինի ընտրել որևէ հանգիստ զգեստ, բայց դրա հետ միաժամանակ ռեստորանում գտնվելու փաստն արդեն իսկ պարտադրում է գեղեցիկ երեկոյան զգեստի ընտրությունը։ Կարող եք ընտրել միջին երկարության վառ զգեստ, կամ ասենք, եթե ձեր զգեստը կարճ է, ապա պետք է փակ լինեն ձեր ուսերը, իսկ եթե բաց են ուսերը կամ գեղեցիկ դեկորտե, ապա ձեր զգեստը պետք է անպայման լինի երկար եւ փակի ձեր ոտքերն ամբողջությամբ, քանի որ ընդգծում ենք միայն մարմնի մեկ մասը։ Հակառակ դեպքում դուք ամբողջ երեկոյի ընթացքում ձեր վրա կզգաք գործընկերների եւ ղեկավարների կաշկանդող հայացքները։ Ինչ խոսք, նրանք պետք է հիանան ձեզնով, բայց ոչ բաց մարմնի մասերի պատճառով։ Եթե կորպորատիվն անցնելու է գրասենյակում, երբեմն ղեկավարները որոշում են, որ ամանորյա միջոցառումը կարող են նշել հենց գրասենյակում, այս դեպքում իհարկե կարիք չկա ընտրելու երեկոյան գեղեցիկ երկար տոնական զգեստներ, այդպիսով դուք շատ տոնական տեսք կունենաք։ Հիանալի տարբերակ կարող են լինել կոմբինիզոնները, որոնք շատ ավելի արդիական են ոճային եւ նորաձև։ Կարող եք ընտրել նաև որևէ կիսաշրջազգեստ եւ դրան համապատասխան տոնական բլուզ։ Կիսաշրջազգեստը կարող է լինել ինչպես կարճ, այնպես էլ երկար, լայն կամ նեղ։ Կարելի է ընտրել նաև փայլուն բլուզ, փայլուն տարը հիմա շատ ակտուալ է։ Մի հետաքրքիր եւ առողջարար լուր ֆրանսիական նորաձևությունից։ Ֆրանսիայի քաղաքական գործիչներն ընդունել են մի օրինագիծ, համաձայն որի չափից ավելի նիհար մոդելներն այսուհետ պետք է ներկայացնեն բժշկի հավաստագիր իրենց առողջ լինելու մասին։ Ինչպես նաև այն ամսագրերը, ովքեր ձևափոխում են մոդելների մարմինները, պետք է նշեն դրա մասին եւ նկարները պիտակավորեն որպես փոփոխված։ Այս օրենքի խախտումը նախատեսում է մինչև 6 ամիս ազատազրկում, ինչպես նաև տուգանք 75,000 եվրոյի չափով։ Այս օրինագիծը նախ եւ առաջ ուղված է առողջությանը, բնականաբար, քանի որ միայն Ֆրանսիայում 30-40,000 մարդ, որոնց մեծ մասը պատանիներ, տարապում են անարաքսիայով։ Նորաձևությունն իհարկե վերաբերում է բոլորին, բոլորին, այդ թվում նաեւ ձմեռ պապիկներին։ Տորոնտոյում վերջերս հայտնաբերվել է ամենաոճային եւ ամենանորաձև Սանտան։ Նա 30-ամյա Փոլ Մեյսոնն է, ով ունի իդեալական կառուցված եւ իսկական բնական մորուք, որուն կնախանձեին շատ ձմեռ պապիկներ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են լուսանկարվել այս նորաձև Սանտայի հետ, կամ մի կարևոր նախապայման, նրանք բոլորը պետք է իրենց նկարները տեղադրեն համացանցում York Del Fashion Santa #-ով։ Այս ամենաոճային Սանտային հայտնաբերել է York Del Mall Արևտրի կենտրոնը։ Մի խոսքով, դիտենք լուսանկարները եւ իհարկե Սանտան դերևս երբեք այսքան գրավիչ չի եղել։
Ֆորտնասեր հերոստատիտողներին կրկին ու կրկին ասում ենք բարի լույս։ Մեր սիրելի գործընկերուհի Գայանեն արդեն այստեղ է, նրան նույնպես ասում ենք բարի լույս Գայանե, ինչպես ես։ Բարի լույս Հոյակապ, ես քանչ քիրազանց դուք։ Ինձ թվում է արդյոք արդեն բլինչիկի լիստերը պատրաստել ես, դրա համար էլ ամեն ինչ արդեն Հոյակապ, ես քանչ վիճակ։ Միանշանակ, ես արդեն շատ արագ եմ ես պատրաստում, ինձ ասած։ Շատ լավ, իսկ Տոլման Կովրայ է թե ուրիշի վրա է տանը։ Դե չգիտեմ այս տարի ինչպես կդասավորվի, կյանքը ինչպես կդասավորվի, բայց մեծ հաճույքով կանեմ, մեծ հաճույքով։ Ես շատ եմ սիրում խոհանոց։ Դե եթե մեծ հաճույքով, ես քեզ սիրով հրավիրում եմ մեր տուն, արի մեր տան Տոլմեն էլ դու փաթաթի, մենք էլ կհանգստանանք։ Մենք այս չեմ ուտելու։ Դու կարող ես փաթաթել, եւ ես երևի կթակածնենք մի փոքր։ Փաթաթ դու ես պատրաստում։ Եվ Գարանե, ինչով ես եկել այսօր մեզ մոտ, ինչ նորություններ, ինչ բուժիչ հատկություններ, ինչ ենք հրամցնելու այսօր մեր հանդիսատեսին։ Այսօր բուժիչ հատկությունների մասին դժվար թե այդքան շատ խոսենք, բայց կխոսենք մեր շատ սիրելի հյութերի մասին։ Ինչպես են դրանք պատրաստվում եւ թե ինչքան կարեւոր է, որ մենք բնական եւ ինչպես նաեւ համեղ հյութեր դնենք մեր ամանորյա սեղաններին։ Կամպոտ եւ ոչ միայն կամպոտ, ես նաեւ կողնակից եմ բնական հյութերի եւ հիմա կխոսենք բնական հյութերի մասին։ Իհարկե ամենաշատը աշնանային, գարնանային եւ հիմնականում աշնանային ձմեռային տեսականուց են հյութեր պատրաստում, չգիտեմ ձեր տանը պատրաստում են թե ոչ, բայց կարծում եմ, որ շատ կպատրաստեն։ Այդ պտուղները, աշնան, ձմռան, շատ բավականին արդեն հասունացած եւ արևը արդեն արևավառ են լինում եւ շատ համեղ են լինում։ Դրա համար այդ հյութերից, այդ պտուղներից կարելի է շատ հյութեր պատրաստել։ Իհարկե դրանք շատ մեծ լավ ազդեցություն են թողնում մեր օրգանիզմի, իհարկե նաև մեր տրամադրության վրա։ Ահա, եւ հատկապես ո՞ր հյութի մասին ենք այսօր խոսում։ Կարելի է պատրաստել հյութեր, հյութ պատրաստում են նախ եւ առաջ ինչպես նաև մրգերից, այնպես էլ հատապտուղներից, իհարկե դուք շատ ծանոթ եք սև հաղարջի, մորու, ազնվամորու, ինչպես նաև ելակի հյութերին եւ շատ համեղ իհարկե հյութեր են ստացվում։ Սակայն ասեմ, որ նրանք ստացվում են մամլման եւ ճզման ճանապարով, այդ ընթացքում մրգերի եւ հատապտուղների լավագույն հատկությունները, լավագույն բաղադրիչները գնում են հյութի մեջ, իսկ մնացած ավելորդ նյութի մեջ շատ, այսպես ասած, սակավ գործածություն ունեցող բաղադրիչներն են մնում, որոնք ներողություն հատուկ բաղադրություն կա դրա համար, որ կարող ենք հուշել մեր հեռուստադիտողներին։ Մեր քիմքին հաճելի ինձ թվում է, թերևս դա խորհուրդ եմ, որովհետեւ ըստ ցանկության, օրինակ ես գիտեմ, որ Թաթուլը սուրճը խմում է քաղցր, դու, չգիտեմ, դառնես խմում թե ընդհանրապես չխմում քաղցր, բայց օրինակ մարդկա դառն է խմում, այնպես չէ՞, նայած թե ում քիմքին ինչն է հաճելի հյութը, նույնպես կարծում եմ, ով շաքարով է սիրում, ով առանց շաքար է սիրում, այնպես որ դրանք նույնպես կարելի է, ինչպես որ դու ասացիր, Թաթուլ, կոմպոտներ կարելի է սարքել, ինչպես շաքարով, այնպես էլ առանց շաքարի։ Բայց ես ասում եմ, ավելի առողջարար է առանց շաքարի տարբերակը, չէ՞։ Թերեսա, ես մի հարցում եմ, քեզ Ագան, է սպիտակ թե կարմիր։ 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 Այո, այդտեղ բախտը չպերես, որովհետեւ մենք այսօր խմելու ենք սպիտակին եւ նորաբար ենք։ Ես կարմիր գինեմ սիրում։ Ես կարմիր։ Մենք ջինը չենք, որպեսզի կատարենք բոլոր ձեր ցանկությունները, մենք նախընտրել ենք, որովհետեւ սա նաեւ շատ գեղեցիկ է, խնդրեմ վերցրեք։ Շնորհակալություն։ Եվ չգիտենք, մենք նորից էլի եթեր կլինենք, թե չենք լինի։ Հարգելի ուսանողներ, չենք լինի Թաթուլ։ Այո, չենք լինի, թե կլինենք, դա դե կլինենք ընդհանրապես, չգիտենք մինչև այս 2015-ում էլի կլինենք։ Եկեք ողջ ունենք մեր հեռուստադիտողներին եւ շնորհավոր ենք։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնուն։ Շնորհավոր եմ սրտանց, թեւս ես իսկապես օգտվեմ այս հիանալի առիթից եւ շնորհավոր եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ ամենաառողջարար բաները, առողջ տրամադրություն, առողջ մաշկ, ինչ ասեմ, առողջ վիտամիններ եւ առողջություն ընդամենը, եւ թող որ ժպիտները այս 2016 թվականին առավելագույնս ձեր դեմքին փայլեն։ Շնորհակալություն Գայանե։ Ինչպես ասում են, շարից փորձանքից հեռու լինենք, թող գալիք տարին միայն բերի առողջություն եւ առատություն եւ եւ ինչ որ ասենք, ինձ թվում է շատ քիչ կլինի։ Այո։ Ամենայն բարիք, չգիտեմ։ Միայն լավն ու բարի սիրելի հեռուստադիտողներ, իսկ այժմ դիտում են գեղեցիկ տրամադրություն բարձրացնող երաժշտություն, այնուհետև վերադառնում տաղավար։ Շնորհավոր։
սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջեւ եւ մեծ սիրով այժմ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին։ Բիարտ ընկերության հիմնադիր տնորեն Սիմոնյան Գայանե, ողջույն։ Եվ նույն ընկերության ներկայացուցիչ Արևիկ Եղիազարյան, ողջույն։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Այո, շատ լավ է եւ մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալ մեր հյուրերին, այ արդեն տոներն են մոտենում նախատոնական դրամատրություն, բայց այնուամենայնիվ ինչպես է սկսում ձեր առավոտները։ Ինչ որ պատմություն այս տոնական օրերը տարբերվում են մնացածովից, թե՞ չէ։ Իմ համար ավելի շատ գործնական առումով տարբերվում են նրանով, որ գրաֆիկը ավելի խիտ է, ավելի ծանրաբեռնված ու կան նախատոնական դրամատրությունը իհարկե, իսկ ինչը վերաբերվում է առավոտները սկսվելուն, մեծ դժվարությամբ, քանի որ կեղծ պատասխան է։ Սովորություն ունեմ երեկոյան աշխատելու, մինչև գիշերվա ու ժամերին, հա, այդպես որ խանգարող չլինի իմ սիրած ժամերն աշխատանքի, ու այդ պատճառով առավոտյան մեծ դժվարությամբ եմ արթնանում։ Իսկ դու կարևիկ։ Ես քանի որ ուսանող եմ երրորդ կուրսի մենեջմենթ բաժնում, ինձ համար առավոտները սկսվում են դասերով։ Իսկ հաճույքով եք գնում, թե։ Միանշանակ, քանի որ ես ինքս եմ ընտրել մասնագիտությունը։ Չէ, առավոտյանի նկատյունը մարտնանալ է եւ։ Այո, քանի որ սիրում եմ իմ այն ինչով որ զբաղվում եմ, դրա համար դասերը հետաքրքիր են, մեծ հաճույքով եմ գնում դասերին, իսկ ամառները հիմնականում առավոտները մարզանքով եւ մարզական։ Ահա։ Բիարտ ընկերության հիմնադրման եւ գործնալության մասին։ Ուրեմն, հա, երբեմն հաճախորդները ոչ թե երբեմն հաճախակի է հնչում այդ հարցը, իսկ որտեղից եկավ գաղափարը, այսպես որ նայում են, ներկայացում ես ապրանքը, ասեմ, որ գաղափարը եկել է միանգամայն պատահականորեն։ Համացանցում, չգիտեմ, ինչ աշխատանք անելիս, պատահմամբ նկատեցի նկար ընդամենը, որտեղ մի կնոջ ձեռքերի մեջ, այսպես փոքր կլանակով, սրա ավելի բարակ տեսակը, այսպես մոմաթերթով սարքած մոմ էր, ու միանգամից գրավեց ինձ այդ նկարը, զարմացա, ինչպես կարելի է, ասենք, միթե մեղրամոմից կան մոմեր։ Ես մինչև այդ գաղափար չունեի, որ գոյություն ունեն մոմեր, բնական մեղրամոմից։ Այդպես այդ նկարից հետո սկսեցի ուսումնասիրել, արդեն համացանցում փնտրել, որտեղ կան մոմեր, ինչ որակ ունեն, ինչ օգտակարություն ունեն, եւ պարզեցի, որ Ռուսաստանի Դաշնությունում, ԱՄՆ-ում, եվրոպական շատ երկրներում լայն տարածում ունեն այս մոմերը, ու զգացի, որ սեգմենտը ազատ է Հայաստանում։ Եվ հենց այդտեղից եկավ գաղափարը, իսկ ինչու չարտադրել այս մոմերը Հայաստանում։ Իսկ համագործակցություն կա այլ երկրների հետ, այդ նշված երկրների, թե պարզապես հենց դուք սկսել եք հենց ձեզանով, այսպես ասած։ Չէ, գաղափարը եղել է ու հիմնականում հենց զերոից սկսել եմ, անկեղծ ասեմ, տնային պայմաններում սրճեփից գազոջախի վրա առաջին փորձը անելուց, ու գնալով այսպես ընդգրկվեցի այս բնակավարի մեջ, քանի որ շատ հետաքրքիր, իրոք անսահման ինֆորմացիա կա ու բնության կողմից տրված հրաշքա, իրոք մեղուն իր հրաշագործություններով իրոք նվեր ա տրված մեզ, ու ինչքան ուսումնասիրում ես, այնքան ուսումնասիրելու բան կա այս ոլորտում, այդպես գաղափարը առաջացավ, խորացանք, ու հիմա փառք Աստծո բավականին ձեռքբերումներ ունենք այս ոլորտում, ու ունենք շատ մեծ պլաններ առաջիկայի համար, ինչպես նաև արտահանման համար արդեն որոշ քայլեր իրականացվում են, ու հետագայում նաև կարտահանենք։ Իսկ դու, Կարևիկ, հետաքրքիր է, ինչ գործնալություն եք ծավալում ընկերությունում։ Իմ գործնալությունը հիմնականում կապված է մարքեթինգային գործնալության հետ, այսինքն ես հիմնականում իրականացնում եմ արտադրանքի մարքեթինգային, ես ինքովազդային մասն եմ ապահովում, եւ հիմնականում իմ կարողությունների չափով նաեւ արտադրական process-ին իմ օգնությունը։ Ինձ թվում է հաճելի է բոլոր ուսանողներին, համ ուսանող լինել, համ աշխատել, հետնել այնպիսի ոլորտում աշխատել, ինչը նաև դուք հենց ուսանում եք։ Եվ մի հարց, այ մեղրի մասին խոսացինք, այ սրա մեջ ինչ է մտնում, այ հենց այ սրա մեջ պարզապես մեր ինձ թվում է հերոստատողին հետաքրքրի, հենց ինչ է սրանից, հա, մեջն էլ է նույնից, թե դուրսն է նույնից։ Նայեք, ասեմ, մենք ընդհանրապես PR-ի կարգախոսը վերցրու լավագույնը բնությունից, ու կյանքում չենք շեղվում մեր կարգախոսից, այսինքն ինչ որ տեսնում եք մեր արտադրանքի մեջ, միանգամայն 100% բնական մթերքներ են, սա արտադրված է լրիվ բնական մեղվամոմից։ Մեղվամոմը արտադրում է մեղուն իր սեփական գեղձերով, այսինքն մարսողական
process-ի ընթացքում նեկտարը, որը հավաքել է տարբեր ծաղիկներից, այդպես ենթարկվում է փոփոխության ու դրանով այդ կեղծերով արտադրում է մեղրամոմը ու հետո այդ մեղրամոմի մեջ արդեն լցնում է մեղրը։ Մենք այսօր պատրաստելու ենք, չէ՞, եթե։ Իհարկե, երևի թե արդեն իսկ սկսենք այդ գործընթացը եւ պատրաստենք երևի կսկսի գործընթացը ցույց տալ, համ կդիտենք ինչպես է կատարվում։ Իհարկե ամենապարզ ձևն ենք ներկայացնում ձեզ, որը այստեղ հնարավոր կլինի ստուդիայում ցույց տալ։ Ու ընթացքում ես կպատմեմ նաև առավելությունների մասին ու մոդելի։ Սկսենք երևի թե պատրաստման ենք։ Եվ մի հարց, այ բացի այս գործը ինչով ենք զբաղվում այլ։ Ինքս մասնագիտությամբ լեզվաբան եմ։ Ավարտել եմ Բրյուսելի անվան լեզվաբանական համալսարանը։ Աշխատել եմ իմ մասնագիտությամբ ավելի քան 2 տարի, բայց ամեն դեպքում այդ խանդավառությունը ոչ մի գործի մեջ չէի գտնում ու իմն էի փնտրում, ու երբ որ իրոք գտա այդ նկարը ու ավելի խորացած գացի, որ չէ, այ հենց սա է իմը, վերջապես գտա այն առաքելությունը, որով պետք է զբաղվեմ ու այսպես մեծ պլաններ ունենք։ Քանի տարի արդեն զբաղվում եք այս գործով։ Վերջերս լրացավ 1 տարին PR-ի գործնեության, հոկտեմբերի 14-ին, երբ որ առաջին անգամ ստեղծեցինք այս ապրանքը, հա, ապրանքատեսականին, պաթեթավորված մեղրները եւ մոմերը, ուզում էինք իմանալ առաջին հերթին հանրության կարծիքը, ինչպես կարծականքեն, եւ 2014 թվականի հոկտեմբերի 11-ին առաջին անգամ հանեցինք շուկա գյուղական կյանք փառատոններ Երևանում։ Այսպես չգիտենք, չեն կենտրոնանում, լավ, հա, գաղափարը կա, սիրուն բանա, բայց արդյոք ապագա կունենա։ Ընդամենը ինձ մոտ այդ, որը բնորոշ է բոլոր կանաց, այդ կանացի 6-րդ գայարանն էր, որ ես այդ հաջողության հոտը զգում եմ։ Զգում եի հաջողության հոտը, բայց ամեն դեպքում փորձեցինք ճշտել նաև շուկան, ու այդ ընթացքում արդեն հաճախորդներից, սպառողներից, բոլոր անցորդներից ստացանք բավականին այսպես դրական կարծիքներ։ Նախ սկզբից մարդիկ զարմացան, վայ, այսպիսի բան կա, ու գնաց այսպես գովասանքների մի հսկայական այսպես շարք, որը ասեմ շատ ոգևորեց, շատ ուժ տվեց, ու միանգամայն այսպես վստահ որոշեցինք, որ վերջ, սա այն գործն է, որով պետք է զբաղվենք ու որը պետք է առաջ տանենք։ Հիմա փառք Աստծո արդեն բավականին հաջողությունների ենք հասել այս ոլորտում ու իսկ կան տարբերություններ, այ սա ինչ մոմ է կոչվում, ինչ նրանք ուրիշներին մոմ են տարբերում։ Հիմա մոմերի թեման նամանավանդ նախատոնական օրերին շատ ակտուալ է, քանի որ երևի ամենակարևոր բաղադրիչներից մեկն է, չէ՞, տոնական սեղանների։ Հիմա ասեմ, աղջիկներ եք իմանում ավելի շատ։ Ոչ միայն տղաներ էլ կան, որ նաև, այո, տղաներ էլ, նաև ճաշակի, այսպես ասեմ, խանութներում, ընդհանրապես շուկայում կան բազմաթիվ մոմեր, հոտավետ, գունավոր, ձևավոր, գելով, այսպես գելային մոմեր ենք ասում, բայց բժշկական տեսանկյունից մոմերը բաժանվում են 2 տեսակի՝ մեղրամոմ եւ պարաֆին։ Ու ասեմ, մոմերը հենց շատ հնուց դեռ միջնադարից հայտնաբերվել են մարդկանց կողմից, որպեսզի լուսավորեն իրենց տները, եւ մեղրամոմից մոմերը հասանելի են եղել բարձր խավի մարդկանց հարուստներին, որովհետև համարվում է թանկ ու դժվար հասանելի։ Իսկ ավելի աղքատները, ավելի ցածր խավի մարդիկ օգտագործել են ճրակներ, որոնք ստեղծել են տարբեր կենդանիների ճարպերից։ Հետագայում զարգանալով ստեղծել են պարաֆինները։ Հիմա իհարկե զարգացած է ամեն ինչ, դարաշրջանը, տեխնիկան, մարդկությունը, բայց ասեմ, որ մոմերի 95%-ը պարաֆինից է։ Ինչու՞, պարզ պատճառով, որտեղ պարաֆինը էժան, ճարվող։ Ո՞նց տարբերենք պարաֆինը մեղրամոմից։ Դե կարող չէ՞ գույն տալ եւ ստանալ այս գույնը եւ ասեմ, որ ասեմ, որ մեղրամոմը ինքը շատ բարդ կառուցվածք ունի, մոտ 300 ծավալ տարեր են մտնում մեղրամոմի բաղադրության մեջ, ու մինչև որս մարդկությունը շատ է փորձել, բայց ոչ մի գիտնական չի կարողացել հայտնաբերել, հա, ինքը արհեստականորեն ստանալ այս նյութը, ու իրոք սա մեղվի կողմից է, հրաշագործ մեղվի, հա, հրաշալիքներից մեկն է, եւ ասեմ, հիմա շուկայում կարող է հայտնվեն ինչ որ անհատներ, ովքեր կփորձեն արտադրել մեղրամոմից մոմեր, այստեղ իրոք կա վտանգը, քանի որ մեղրամոմը ինքը համարվում է թանկարժեք ու սահմանափակունք, երբ որ անհատը, ով քաղաքաբնակ է եւ ճունի իր սեփական մեղուները, այսինքն ճունի հումքը, որը գալիս է իր սեփական մեղուներից, իր համար արդեն դժվար է հումքը թանկ գնով
ճարել ու վերավաճառել։ Այստեղ կարող են առաջանալ խնդիրներ, որոնք կարող է փոփոխություն մտցնել, հա, ավելի հումք էժանացնելու համար խառնի պարաֆին, կամ թեկուս իրեն մատակարարողը պարաֆին խառնած տա։ Դրա համար իրոք հեռուստադիտողներին ու մեր ժողովրդին կոչ կանեմ անպայման ճշտել, ով է արտադրողը, կա հստակ արտադրամաս, իր սեփական մեղուների արտադրանքն է, թե ոչ։ Լավ, օրինակ ես եմ ու չեմ գնացել, չեմ ճշտել այդ ամեն ինչը, պարզապես գնում եմ խանութ, ուզում եմ տարբերեմ, սա է լավը, թե նա է լավը, չգիտեմ, սա է բնականը, թե նա է լավը։ Բնական առավելությունները ասեմ, հա, մեղրամոմից մոմերի, առաջին հերթին մեղրամոմից մոմը արվելիս չի կատկթում, ինքը գոլորշի անում է։ Գոլորշի անալուց արտադրում է բացասական իոններ, որոնք շատ օգտակար են մարդու առողջության համար, այսինքն օդը վիրուսներից, բակտերիաներից մաքրում են, շնչուղիների համար են օգտակար։ Մի խոսքով, ինչքան որ օգտակար հատկություն ունի մեղրը, նույնքան էլ մեղրամոմը, ոչինչով չի տարբերվում։ Երկրորդը, մեղրամոմից մոմերը միգուցե իրենք արժեքով թանկ են, հա, ասենք արտասահմանյան երկրներում 10 անգամ իրենք ավելի թանկ են, քան պարաֆինը մոմերը, բայց Հայաստանում մենք հաշվի առնելով շուկայի, ասենք մեր սոցիալ-տնտեսական վիճակը, նման գնային տատանումներ չկան, նու միգուցե կրկնակի, ոչ ավելին։ Նախ առաջին հերթին գալիս է մեղրի հոտը, այվելուց թույլ մեղրի հոտ է գալիս, պարաֆինի դեպքում այդ հոտը չկա։ Որը մենք հիմա իրոք ըստու հերթատողը դա չի զգա ինտերից, բայց մենք արդեն այստեղ զգում ենք այդ մեղրի հոտը։ Անկամ եթե մոտենաք մեր վաճառասեղաններին ցուցահանդեսների ժամանակ կամ մեղրի հոտը այսպես անմիջապես հաճախորդը զգում է, սպառողը, երբ որ մոտենում է սեղանին, միանգամից նկատում է հոտը։ Երկրորդը, նաև հիմա մեր արևիկը պատրաստում է, ասեմ, նորույթ ենք անում շուկա, հատուկ բույսերով, կլինի լավանդայով, կլինի պատրինջով, շրում ես, այսպես, հա, այսպես, քանի որ մենք բնական ոչինչ չեն, արհեստական ոչինչ չենք հավելումներ, արոմատիզատորներ չենք խառնում, բնական այսպես բույսերից սարքում ենք հոտավետ մոմեր, այսինքն եւ այս բույսի առողջարար հատկությունը եւ մեղրամոմի առողջարար հատկությունը լրացնում են մեկը մյուսին, ու այսպես ստանում ենք բնական հոտավետ նյութեր առանց որևիցե արհեստական հավելման։ Հիմա շարունակենք մեր միտքը, ինչպես տարբերել պարաֆինը եւ մեղրամոմը, չէ՞։ Մեղրամոմը այրվում է 3 անգամ ավելի երկար, քան պարաֆինը։ Հիմա ես կվառեմ նաև սովորական պարաֆինից մոմը։ Ու ասեմ, որ պարաֆինը իր մեջ պարունակում է 11 կանցերոգեն նյութ, կանցերոգեն, այսինքն քաղցկեղացին, հա, անգլերեն cancer բարից է առաջացել։ Հիմա ես կփորձեմ ապակու վրա ցույց տալ, թե ինչպես է այդ նյութերը այրվելիս ազդում մեր առողջության վրա ու շնչառական ուղիների վրա։ Նայեք, հիմա սկզբում ապակին կպահենք մեղրամոմից մոմի վրա, ու հաջորդ ապակին արդեն կպահենք պարաֆինե մոմի վրա ու կզգանք տարբերությունը, հա, թե։ Ահա։ Հիմա նայեք, այստեղ այս ամբողջ մուրը, որ հայտնվեց ապակու վրա, սա նշանակում է, որ այդ բոլոր քիմիական նյութերը, որոնք մարդու առողջության համար վտանգ են ներկայացնում, 11 նյութերը, որոնցից երկուսը բենզոլը եւ տոլուոլն են, որոնք ունեն քիմիական ազդեցություն են ենթարկում օրգանիզմը, ու դրանով առաջացնում են չարորակ ուռուցքների վտանգը, օրգանիզմում առաջացման վտանգ են ստեղծում։ Իսկ մեղրամոմինը, մեղրամոմը ընդհակառակը օգնում է ալերգիկներին, օգնում է շնչառական հիվանդության տարապող մարդկանց, ինչու՞ չէ, նաև օգնում է թուլացնել նյարդերը, հանգստացնում է եւ քուն է բերում, նաև շատ հաճելի հոտ ունի ու դրական հոտի առումով մենք արդեն այսպես սպառվել ենք։ Իսկ ինչ վիճակում է մեր մոմը, պատրաստման որ ընթացքում եթերում լավ ընթացք հարգելի բարեկամ, մի փոքր պատրույկը կկարճացնենք մկրատով։ Նայեք, սա սովորական արդեն մոմաթերթն է, փաթաթված, որի մեջ գտնվում է լավանդան, հայկական լավանդա, մեր հայկական ծարերից հավաքած, ու ունենք տարբեր խոտաբույսերով ըստ հաճախորդի ցանկությամբ, որոնք ունեն տարբեր… Ես լավանդա սիրում եմ։ Հասկացանք երևի։ Ունենք դարչինով, ունենք խնկածաղիկով, տարբեր խոտաբույսերով, ու երբեք չենք շեղվում մեր կարկախոցից, միշտ ընտրում ենք բնականը, միշտ մոտեցնում ենք մեր սպառողներին բնությանը և փորձում ենք դրա հետ մեկտեղ վերել մարդկանց առողջություն, ոչ միայն հաճելի լինի, այլ նաև առողջարար լինի։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, երևի թե եթերաժամը ձերն է և կարող եք ուղղել ձեր խոսքը մեր սիրելի հեռուստադիտողներին։
Նախ, քանի որ նախատոնական հաղորդաշար է, կցանկանամ օգտվել առիթից եւ շնորհավորել։ Դե քանի որ շնորհավորում ենք, վերցնենք նաեւ բաժակը։ Շնորհակալություն։ Վերցնենք։ Հլիկը բաժակներով էսպես։ Շնորհավորենք մեր հայ ժողովրդի գալիք ամանորը եւ սուրբ ծնունդը։ Առաջին հերթին ցանկանում եմ բոլորիս առողջություն, քանի որ հենց մենք սերտ կապ ունենք նաեւ առողջության հետ, հա։ Մաղթում եմ բոլորիս, որ առողջ լինենք, բոլորի գործերին հաջողություն լինի եւ ամենակարևորը խաղաղություն մեր երկրին ու Աստված պահապան մեր զինվորներին։ Այո, շնորհակալություն նրանց ծնողներին։ Այո։ Մենք էլ ձեզ մաղթում ենք ձեր գործում հարատևություն։ Այո, շնորհակալ եմ նախատեսում։ Այո, սիրելի հեռուստատիտողներ, գեղեցիկ մոմերը պատրաստված են Ֆորտունայի եթերում, իր բույրով տարածվել է այստեղ եւ հուսանք թող այս գեղեցիկ եւ բարի բույրերը փոխանցվեն բոլորիդ եւ ձեր տներում պակաս չզգացվի գեղեցիկ եւ հաճելի բույրերի։ Իսկ այժմ դիտում ենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում տաղավար։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք արդեն վերադարձել ենք տաղավարշա եւ իհարկե ձեր ընտանիքում Մարգելի բարեկամներ, ավելի ճիշտ ձեր ընտանը, այսպես համենված են, այսպես լիքը հոտերեն ենք, այնտեղ չգիտեմ ինչ են անում, այնտեղ չգիտեմ ինչ են անում Մարգելի բարեկամներ, որպեսզի հասցնենք, բայց կամ մի հետաքրքիր, բայց որը շատ տիպիկ է մեզ։ Մենք ունենք հետաքրքիր այսպես ուտեսների շարք, որը հենց կարելի է հանդիպել Հայաստանում, որովհետև միայն մենք ենք այդպես անում, իսկ ուրիշ երկրներում կարող է փորձում են մեզ նմանվել, բայց մեր նման չեն դնում։ Հիմա եկեք խոսանք այդ հատուկ այսպես ուտեսներից, որ երկրներում ինչն է ակտուալ հենց նոր տարվա սեղանին, եւ առաջինը կսկսեմ ես։ Սկսի Թաթուլ, դե որ ասում ես։ Սկսեմ ես։ Առաջինը կսկսեմ ես, որովհետև սկսելու ենք Չեխիայից, հարգելի բարեկամներ, որտեղ Չեխիայում հիմնականում մի քիչ մեզ նման է, որովհետև նրանք էլ չեն կարողանում տոնական սեղաններին բացառել մսային այսպես երևույթները, դա կլինի սալաթեղենի մեջ, հարգելի բարեկամներ, դա կլինի հենց այդպես, այսպես մսային տեսքով նրանք շատ են սիրում, բայց տոնական սեղանի ամենագլխավոր եւ տարածված բանը դա ծածան ձուկն է, իսկ վերջում էլ այդ ամենը ուտելուց հետո այսպես դեսերտ մատուցելու ժամանակ էլ նրանք էլ օգտագործում են շատ թիթիզազգեն, հարգելի բարեկամներ, պրահա տորթը, որը այսպես գալիս է եւ այսպես սվաղում է ամեն ինչ եւ ձեզ տալիս է տոնական ստամոքս։ Այո, իսկ Ֆրանսիայում Թաթուլ ամեն ինչ շատ նրբագեղ է կատարվում եւ առանց շամպայնի այնտեղ ամանոր ոչ ոք չի դիմավորի։ Շամպայնից բացի սեղանը լցվում են բանջարեղենով, մրգերով, պանրով, խավիարով, ապխտած սաղմոնով։ Տոնի գլխավոր ուտեստը տապակած հնդկահավն է, որը մատուցվում է լորամրգի կամ գինու սոուսներով։ Ամանորյա ուտեստներից է նաեւ ոստրեն, ֆրանսիացիների ազգային դելիկատեսը։ Քերքերվեն դրանք, հարգելի բարեկամներ։ Այո, թիթիզեն, շատ նրբագեղ։ Քերքերվեն, իրոք, ինչպես կասեր տատս, քերքերվեն եւ քերքերվեն եւ քզծվեն։ Իսկ տեսնենք, թե ինչ են առաջարկում եւ ինչ են ուտում հնդկահավ, հա։ Հնդկահավը հիմնականում շատ երկրներում է ընդունված, որ հնդկահավը դա տոնական այսպես մեր սեղանի զարդերից մեկն է, նաեւ Հայաստանում շատ ընտանիքներում ընդունված է նաեւ խոզի բդի հետ նաեւ հնդկահավ դնել կամ հնդկահավի փոխարեն խոզի բուտ դնել կամ խոզի բուտի տեղը հնդկահավ։ Տարբերություն չկա, գումարը տեղը փոխել, գումարը չի փոխվում։ Պարզապես դա շատ երկրներում է ընդունված, օրինակ Հունաստանում, Մեծ Բրիտանիայում, Իրլանդիայում, ԱՄՆ-ում, որովհետև ինձ թվում է հենց ԱՄՆ-ից է ցակել այս ամեն ինչը, բայց կան երկրներ, որոնք բացառապես, հարգելի հեռուստադիտողներ, ոչ մի անգամ չեն դնում տոնական սեղաններին, նոր տարվա սեղաններին չեն դնում թռչնի միս, կապ չունի դա հավ է, դա հնդկահավ է, թե բադ է կամ սագ է։ Ավստրիան, Հունգարիան, նախկին հարավսլավիական երկրները, նրանք չեն դնում այդ հավը, որովհետև մտածում են, եթե տոնական սեղանին դնենք հավի միս, դա նշանակում է, որ տան հաջողություն է, կթրճի եւ կգնա։ Ինչ հետաքրքիր են մտածում նրանք։ Թե ոնց պետք է թրճի, եթե նա արդեն ֆաց է կամ խորոված։ Փոխաբերական իմաստով Թաթուլ։ Վայ իրո, ա չէի նկատել։ Չէի նկատել, ախ, չէի նկատել։ Սիրելի հեռուստադիտողներ, խոսելով տոնական սեղանների մասին եւ չանդրադառնալ Չինաստանի մասին, դա կլիներ մեծ բացթողում իմ եւ Թաթուլի կողմից, քանի որ հենց չինացիներից է փոխանցվել սեղանները լցնել ճագարներով, վարազներով։ Չինական ավանդական ուտեստների մեծամասնությունը բուսական ծագում ունեն, սակայն դա չի նշանակում, որ Չինաստանում սեղանների վրա բացակայում են մսային տարբերակները, ամանորին նրանք չեն հրաժարվում մսից ոչ մի դեպքում։
Արցիներն այն պատրաստում են հյուրովի, օրինակ հավը շոգ է քաշում կամ տապակում են ամբողջությամբ, այսինքն գլխի, թևերի եւ պոչի հետ միասին։ Չինաստանում հավատում են, որ դրանով կարելի է ամրապնդել ընտանիքը։ Նույնը նաեւ ձկան պատրաստման դեպքում է։ Ձուկը պատրաստում են ամբողջությամբ, որպեսզի ընտանիքը լինի ամուր եւ երջանիկ։ Սիրելի հարստատիտողներ, մենք Չինաստանի այդ ուտեստի պես ձեզ ցանկանում ենք, որ յուրաքանչյուրիդ ընտանիքը լինի ամուր եւ երջանիկ, եւ այսպիսի երջանիկ բարձր տրամադրությամբ տեսնում ենք, թե ինչ են առաջարկում բաց սենյակի եթերում։ 6 կադր, սիրելի հարստատիտողներ։ Այո, 6 կադր։ Այո, 6-ից հետո գալիս ենք մենք, 7-ը մենք ենք։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստատիտողներ, հատկապես մեր շատ սիրելի տատիկներ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ դուք կաք եւ ողջունում ենք աշխարհում գտնվող բոլոր տատիկներին։ Ասում ենք, որ դուք մեզ շատ պետք եք եւ միշտ մնացեք մեզ հետ, ուղարկեք մեզ այսպիսի գեղեցիկ եւ համեղ բաղադրատոմսեր։ Կողմես չէ իմ ասած ընդհատուր։ Այո, ես կավելացնեմ պարզապես նաեւ առողջարար բաղադրատոմսեր, որոնք մենք այսպես տատիկի դեղատոմսերում ներկայացնում ենք, որպիսի մեր հանդիսատեսը, մեր հեռուստատիտող հանդիսատեսը կարողանա օգտվել եւ միշտ առողջ լինի։ Այո, այժմ ձեզ ենք ներկայացնելու թեյի մի բաղադրատոմս, գրառեք այն ձեզ մոտ, քանի որ անպայման պետք կգա։ 1 լիտր ջուրը հասնում ենք երման ջերմաստիճանի, տաք ջրի մեջ լցնում ենք 2 կիտրոնի կեղև, ապա ավելացնում ենք 1 կիտրոնի հյութը։ Թողնում ենք այս խառնուրդը եփի 20 րոպե, երբ այն սառչի, ավելացնում ենք մեղր։ Թեյը պետք է պահել մութ վայրում, սակայն սառնարանում այն պահել պետք չէ։ Այո, թեյը շատ կարևոր է, հարգելի հեռուստատեսողներ, որովհետև ֆեստոնական ժամանակներում դե ինչ ասես, որ մենք չենք ուտում, ում տուն ասես գնում ենք, վայ մեր բլինչիկը, վայ մեր տոլմեն, վայ դու մեր տոլմեն, մեր նուրիշը, մեր նուրիշը, մեր նանուշը, մի խոսքով, է բալաջան արդեն ուշ է, բայց շարունակում ենք եւ ասում ենք, որ թեյը պետք է խմել օրական 2 բաժակ կամ օրվա ընթացքում 2 անգամ, հա, 2 լիտրի այսպես չափով, որպեսզի նաեւ մեր օրգանիզմում այսպես ինչ են ասում, հեղուկը, հա, բավարար քանակությամբ լինի, սա կօգնի ամրապնդել իմունիտետը, խուսափել հարբոխից, գրիպից, եւ լավ կլինի, եթե առաջինը այսպես բաժակը խմեք մինչեւ ուտելը, դատարկ ստամոքսին, իսկ երկրորդը նախաճաշից հետո, դա ավելի լավ կլինի եւ կլավացնի ձեր մարսողությունը, հատկապես այսքան բաներից հետո։ Ահա, իսկ ամանորյա օրերին, երբ որ մենք ավելացնում ենք կիլոգրամներ, այնքան համեղ ուտեստներ ենք ուտում, դրանից հետո այս թեյը կարող ենք ըմպել եւ նիհարեցնում է, եւս 1 բաժակ ենք ավելացնում խմում 1 օրվա երկրորդ կեսին եւ եւս 1-ը քնելուց առաջ։ Այս պրոցեդուրաները պետք է կրկնել 2 օրը 1։ Այո, եւ իմ գործընկերուհի այս առաջարկած թեյը, որը առաջարկել են իհարկե մեր տատիկները, կարելի է նաեւ խմել այն դեպքում, եթե ունեք դուք ցանկանում եք ավելացնել ձեր այսպես լյարդի աշխատանքը, նորմալացնել։ Խմում ենք օրական 1-ից 2 բաժակ, եւ ունենում ենք նաեւ լավ լյարդ։ Ահա, մենք կծառայի երևի։ Այո, հուսանք այս բաղադրատոմսը ձեզ եւս կօգնի եւ դուք անպայման կօգտագործեք։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Սիրելի բարեկամներ, վերադարձել ենք տաղավար եւ կրկին բարելույս ենք մաղթում բոլորիդ։ Անդրադառնալ ամանորյա թեմաներին եւ չխոսել հրավառության մասին, դա սխալ կլինի, քանի որ ամանորյա այդ արարողությունների ամենագլխավոր մասերից մեկն էլ կազմում է հրավառությունը։ Ամանորի տոնակատարություններին հաճախ են օգտագործվում տարբեր պայթուցիկ եւ ուղակի կրակ արցակող նյութեր, բենգելյան կրակներ, հրավառություններ, հրթիռներ, հռոմեական մոմեր եւ այլն։ Այո, բայց մի կա հետաքրքիր մի բան, չէ՞, կան երեխաներ, ովքեր շատ չարաճճի են եւ այդ ամեն ինչը այսպես ուղակի շատ վատ ձևով են օգտագործում, որն էլ ինձ թվում է ոչ բարեբեր այսպես արդյունքների է բերում։ Բայց խոսանք ավելի լավի մասին, հարգելի հեռուստատեսողներ, բայց չմոռանանք, որ նաեւ պետք է մեր երեխաներին սովորացնենք, որ այդ բոմբերը, պայթուցիկներն ու գմբուցիկները պետք չէ ձեռքում տրակացնել, ինչ որ բան ապացուցելու համար, պարզապես պետք է ուրախության, ինչպես չինացիներն են սիրում, այսպես վատը վանելու համար։ Եվ ասում են այսօր աշխարհի տարբեր երկրներում միլիարդավոր այսպես դոլարներ, իհարկե դա ոչ թե Հայաստանի մասին չէ խոսքը, միլիարդավորների մասին է խոսքը, ովքեր ունեն այդ միլիարդները, ծախսում են, որպեսզի այդ տոնական գիշերի հատկապես ընթացքում լինեն տոնական հրավառություններ, շքեղ հրավառություններ, որոնք էլ այսպես տոնը կդարձնեն իրական տոն։ Այո, պետք է նշենք, որ այս հրավառությունը ծնվել է սնահավատությունից, որն էլ առաջացել է Չինաստանում։ Թաթուլ, թերևս դու ներկայացնես, թե ինչպես է առաջացել Չինաստանում։
Այո, Չինաստանում առաջացել է հետևյալ կերպ, հարգելի բարեկամներ, դե գիտենք, սնահավատությունը ինչ է նշանակում, իսկ այդ գմբուցիկները, պայթուցիկները եւ շքեղ այսպես տոնական այսպես հրավառությունները, դրանք ոչ ի նպաստ են չարին, որովհետեւ դրանք կարող են բանել, ինչպես գիտենք, օրինակ Դրակուլաները, դրանք հիմնականում խավարում են ապրում եւ եթե լույսավորը վառ է, այսպես ինչ է, նրանք կամ վառվում են, կամ այլոք այդ լույսը, Անդորը խախտվում է կամ էլ հեռանում են այդտեղից, որովհետեւ իրենցից ավելի բարձր գմբուն եւ ցմփուն կան, որն էլ առաջացել է հենց Չինաստանում։ Ես թվում է ամենաշքեղ հրավառությունները հենց հիմնականում լինում են Չինաստանում, որտեղ հիմա այնտեղ էժան կլինի, հենց այնտեղ են, չէ՞ արդեն։ Եվ այնպես կանեն, որ բոլոր այդ Չինաստանի վատ, չար դևերը լքեն այդ օրը իրենց տները։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, չենք կարող չանդրադառնալ անվտանգության մասին, մեծ քանակներով պայթուցիկ նյութերի օգտագործումը, այդ թվում անչափահասների կողմից ստեղծում է հրդեհավտանգ իրավիճակ, այդ իսկ պատճառով ամանորի գիշերը հակահրդեհային եւ փրկարարական աշխատանքների համար տարվա ամենալարված օրն է համարվում եւ ծնողները եւ ուղղակի այդ տվյալ ասպարեզում նշանակված մարդիկ պետք է ուշադիր լինեն, ինչքանով որ տեղյակ են կանչափահասներին նույնիսկ չեն էր վաճառվում այդպիսի հրավտանգ նյութեր եւ մի խոսքով ուղղակի փորձենք այս ամեն ինչը օգտագործել լավ նպատակներով, գեղեցիկ հրավառություններ կատարենք եւ ուղղակի ուրախանանք եւ ոչ մի վտանգավոր բան չլինի։ Իսկ ես առաջարկում եմ վերցնենք բաժակները եւս մեկ անգամ, քանի որ այսօր ավարտում ենք մեր այսօրվա եթերը եւ չգիտենք իրոք կհանդիպենք կամ դուք մեզ կդիտեք թե ոչ, հազիվ եթե ձեզ այսպես բռնացրել ենք հեռուստադիտողներ հեռուստաէկրանների դիմաց, ասենք որ եւս մեկ անգամ թող շնորհավոր լինի, թող բոլոր ձեր մտածած երազանքները թող իրականություն դառնան եւ այն ինչ վատը ինչ որ դուք տեսել եք 2015-ում, թող 2016-ում դրանք լինեն, չլինեն, այլ լինեն բարձապեսի շողություններ, որոնք հետո հետագայում Այո, սիրելի հեռուստադիտողներ, ես նույնպես միանում եմ Թաթուլի խոսքերին, շնորհավորանքներին եւ ուղղակի ասում եմ, որ 2016 թվականը թող լինի ձեռքբերումների տարիք։ Շնորհավոր Գալիկ Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Ես էլ քեզ եմ շնորհավորում, Թաթուլ ջան։ Իրոք դու էլ ինչ նպատակներ ունես, այս դու արդեն անջատված են, թող ինչ նպատակներ ունես, այն որ ես էլ գիտեմ, դու էլ իրականություն դառնա։ Եվս մեկ անգամ ասենք շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր։ Ողջ լինեք։